Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Բարի օր, հարգելի հայրենակից։ Ես գտնվում եմ Գյումրիում, Գյումրիի դատարանի առջև եմ հիմա կանգնած, բայց ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ նոր ես հեռախոսազրույց եմ ունեցել Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի քննիչ Գագիկ Առաքելյանի հետ, ով հայտնեց, որ սպասվում է նոր մեղադրանքի ներկայացում պարոն Վարդան Ղուկասյանին, եւ հայտնի չէ, թե ինչ են ցանկանում նորից կարել, նորից, այսպես ասած, կարկատել, բայց այնուամենայնիվ քննչական կոմիտեի քննիչներին զգուշացնում եմ, որ իմ վստահորդի հետ ցանկացած գործողություն, եթե դուք մուտք գործեք կենտրոն քրեակատարողական հիմնարկ եւ կատարեք առանց իմ մասնակցությամբ եւ առանց պարոն Ղուկասյանի պաշտպանների մասնակցության, դա մենք դիտելու ենք որպես բռնաճնշում պարոն Ղուկասյանի նկատմամբ։ Քանի որ դուք տեղեկացված եք, որ ես այս պահին եւ մյուս փաստաբանը նույնպես, այսինքն պարոն Ղուկասյանի կողմից ընտրված պաշտպանները գտնվում են այստեղ Գյումրիում եւ պետք է մասնակցեն դատական նիստին։ Հետևաբար մեր բացակայությունը հարգելի է։ Հետևաբար ձեր ցանկացած գործողություն, որը դուք նախատեսում եք կատարել, մենք դա դիտարկելու ենք որպես բռնաճնշում եւ պաշտպանական իրավունքի խախտում։ Ես ձեզ զգուշացնում եմ զերծ մնալ ապօրինություններ կատարելուց, համբերել, սպասել, մինչեւ մենք կվերադառնանք Երևան եւ նոր դուք կկատարեք ձեր քննչական գործողությունները։ Սա իմ հորդորն է, այսքանը։